Ողջույն, Տիգրան ջան։ Այսօր հյուրընկալել եմ Տիգրան Գասպարյանին, ով հանդիսանում է ԵՊՀ ժողովրդագրական կենտրոնի տնօրենը։ Պատիվն իմն եմ խոսել հետաքրքիր թեմաների մասին եւ մասնավորապես զբաղվածության 2025-31 թվականների ռազմավարական ծրագրի մասին։ Տաթև ջան, ողջույն, ինձ էլ շատ հաճելի է։ Իրականում ինձ թվում է հետաքրքիր ֆորմատ է, որպեսզի խոսանք առավել կարևոր թոփիկների մասին։ Ինչու որոշեցինք խոսել հենց այս ռազմավարության մասին, գիտես, Լիբերալ քաղաքականության ինստիտուտը երկար ժամանակ զբաղվում է հենց կանանց իրավունքներով, մասնավորապես կանանց տնտեսական եւ սոցիալական իրավունքներով եւ աննկարագրելի շատ տեղեկատվություն կա հավաքագրած, որքան շատ են խնդիրները այս ոլորտում, ինչքան մեծ է այն խնդիրը, որ կանայք ներգրավվածության անհամաչափություն կա, տարիքային խնդիրներ ունենք եւ վերջապես, երբ տեսնում եմ այս ռազմավարությունը եւ հասկանում եմ, վայ, հենց այստեղ է փաստորեն լուծումները այս ամեն ինչի եւ շատ հաճելի իհարկե խոսել դրա մասին տղամարդու հետ, ով փաստորեն ունի այդպիսի լուծումներ։ Հիմա փորձենք այսպես հասկանալ ինչպիսի խնդիրներ են արձանագրում ռազմավարության մեջ եւ պետությունը ընդունելով այս ռազմավարությունը իդեպ 2024 թվականի դեռևս դեկտեմբերին կարծես պարտավորություն է ստանձնել գործողություններ, ակտիվ քայլեր նախաձեռնել, որպեսզի խնդիրները լուծվեն։ Հիմա այսպես փորձենք ավելի շատ բացենք, ինչպիսի խնդիրներ ենք ձևակերպել ռազմավարության մեջ եւ ինչպիսի լուծումներ կարող ենք ունենալ։ Իրականում մի հատ փոքր ակնարկ, то есть զբաղվածության ռազմավարությունը իրականում շատ կարևոր ռազմավարություն է, որը ընդունվել է կառավարության կողմից անցած տարի, պատրաստվել է բավականին երկար ժամանակ երկու խորհրդատվական ընկերությունների կողմից, ինձ թվում է ուժեղագույնը Հայաստանում, Ամերիա խորհրդատվական ընկերություն եւ Սիվիտա եւ ՄԱԿ-ի զարգացման հիմնադրամի աջակցության մասով եւ ընդունվել է կառավարության կողմից եւ նաեւ երկրորդ ակնարկը զբաղվածության ռազմավարությունը ինքը շատ մեծ կապ ունի նաեւ դեմոգրաֆիայի ռազմավարության հետ, որը նաեւ ընդունվել է էլի կառավարության կողմից եւ պատրաստվել է Ամերիա խորհրդատվական ընկերության կողմից ՄԱԿ-ի սուփորթով։ Իրականում շատ երկու կարևոր ուղղություններ, որոնք ոչ միայն Հայաստանում են կարևոր այսօր, այլ բոլոր երկրներում եւ մեր կենտրոնի, դեմոգրաֆիայի կենտրոնի ուշադրության տակ են այս ռազմավարությունները։ Մենք գիտակցում ենք ինչքան ռազմավարական նշանակություն ունի այս ռազմավարությունները իրականացնելը եւ թե կառավարությանը, թե ընդհանուր միջավայրին փորձելու ենք աջակցություն իրականացնենք, որպեսզի ռազմավարությունները իրականանան։ Խնդիրը ինձ թվում է նաև շատ կարևոր է, որ մենք պետք է գիտակցենք, թե զբաղվածության խնդիրները որտեղ են։ Այո։ Եվ նաև այդ տարբերությունը, gender տարբերությունները, որ կան զբաղվածությունում, որտեղ են այդ խնդիրները, որովհետև բավականին հաճախ մեր հասարակությունում դիտարկվում են այսպես կոչված այնց մոդելային խնդիրներ, պատրիարխալ մոդելներ, որ կան մեր ընտանիքներում, որը իրականում այո, այդպիսի խնդիրներ կան, բայց նաև ինձ թվում է այս ռազմավարություններում եւ դրանց շուրջ քննարկումներում բացահայտվել են նաև տնտեսական պատճառները, որոնք նաև շատ խիստ ազդեցություն ունեն այդ տարբերությունների մեջ, որոնք կան կանանց եւ տղամարդկանց զբաղվածությունների։ Իրականում հենց դա էր, երբ ռազմավարությունը սկսեցի կարդալ, սկսեցի վերջապես բացի էմոցիոնալը, որովհետեւ սա այն խնդիրն է, որ առաջին հերթին դու էմոցիոնալ արձագանք ես տալիս, բացի էմոցիոնալը տեսնել թվային խնդիրները եւ իրականում շատ հետաքրքիր է հենց վերադառնալ տնտեսական չոր հաշվարկներին եւ թվերին, հասկանալու որտեղ է իրական խնդիրը։ Օրինակ, ռազմավարության մեջ շատ հստակ նշվում է, թե որ տարիքում է ամենամեծ գեփը, տարբերություն առաջանում կանանց եւ տղամարդկանց միջեւ աշխատաշուկայում ներգրավելու իմաստով։ Իրականում երբեք չէի մտածել սրա մասին, բայց պարզվում է, որ տղամարդիկ
ֆորմալ կրթությունից անմիջապես հետո անմիջապես մուտք են գործում աշխատաշուկա։ Այնինչ կանայք ավելի մեծ թվով են ներգրավում շարունակական կրթության փուլերի մեջ եւ հետաքրքիր մի այսպիսի նկարագիր կա շատ մանրամասն, որ փաստորեն նաեւ բարձրագույն կրթությունը ավարտելուց հետո շուրջ 1 տասնամյակ կանայք որպես կանոն դուրս են մնում աշխատաշուկայից եւ փորձում են վերադառնալ 30 տարեկանում, որտեղ մրցակցային ավելի նվազ պայմաններ են ունենում։ Այս խնդրի հետ կապված մի փոքր քննարկենք։ Այո, իրականում ինձ թվում է ամենահիմնական խնդիրներից է եւ մենք պետք է դիտարկենք խնդիրը lifelong։ То есть շատ հետաքրքիր տարբեր վերլուծություններ կան, որոնք այս խնդրի շրջանակում են, կա նաեւ այսպես կոչված National Transfer Account, որը իրականացվել է Minfin-ի համար էլի ՄԱԿ-ի կողմից, ու այդ վերլուծությունները ինչ են ցույց տալիս, որ մեր մոտ կանայք ավելի շատ ներգրաված են կրթության մեջ եւ մեր հասարակությունը, շատ կարևոր է ոչ միայն պետությունը, այլ հասարակությունը ընդհանուր առմամբ ավելի շատ ֆինանսներ է ծախսում կանանց կրթության վրա, որից հետո այո, իրանք դուրս են մնում աշխատաշուկայից շատ բարձր պատճառներով, դեմոգրաֆիա, то есть կազմվում են ընտանիքներ, ծնվում են երեխաներ եւ կանայք սկսում են զբաղվել երեխայի ուրեմն մեծացման հարցով եւ նաեւ երբ որ 10 տարի անցնում է, ինչ որ շրջանակ է գալիս, երբ որ երեխան կարա արդեն գնա պարտեզ, կանայք սկսում են վերադառնալ աշխատաշուկա։ Իրանք շատ սակայն ավելի նվազ, ասենց естественный process է, որը իրականում այդ естественный process-ը դիտարկումից դուրս է եղել քաղաքականությունների մակարդակում, այո։ Հիմա մեզ դա նաեւ ինչ է նշանակում, որ 10 տարի հետո կրթությունից կինը ունի ավելի նվազ մրցունակություն։ Այո։ Որովհետև 10 տարվա կտրվածքում տղամարդիկ անունդ մեջ աշխատել են, ձեռք են բերել փորձ, այո։ Եվ նաև այստեղ սկսենք մասնագիտական զարգացումներ։ Այո, որ մեր մոտ նաև կա կրթության որակի խնդիրը, то есть մասնագիտական փորձը նաև շատ կարևոր դեր ունի ռեալ մրցունակության համար։ Այո, եւ դրա արդյունքում մենք ունենք այդ վճարման գեփը տղամարդ կին, որովհետև կինը վերադառնում է նվազ ուրեմն մրցունակությունով եւ իհարկե իրան ավելի քիչ են վճարում աշխատավարձ։ Հիմա սա պարզ պատճառներ են, թեխի կա այդ գեփը, ոչ միայն այն մոդելային սոցիալական պատճառները, ասենց ասենք։ Եվ մեր պետությունը եւ մեր հասարակությունը պետք է նաեւ գիտակցի այդ պատճառները, որ հասկանա թե ինչ պետք է անի, որպեսզի այդ գեփը նվազեցնի, որովհետեւ իրականում այդ խզումը տղամարդկին վճարման իրականում շատ բարձր է։ Ի տարբերություն OECD երկրներին բավականին բարձր է եւ ինչքան է մենք փորձենք եւ նաեւ ռազմավարության շրջանակում գործողությունները, որ նախատեսել է կառավարությունը, մենք չենք հասնի OECD երկրների մակարդակին, որտեղ նաեւ կա այդ խզումը։ Բայց պետք է նաև հասկանանք այդ պատճառները, որպեսզի այդ խնդիրը լուծենք։ Հիմա խնդիրը լուծելուց նաև շատ կարևոր է մենք գիտակցենք, որ մենք ունենք ոչ միայն զբաղվածության խնդիր, այլ նաև ժողովրդագրական խնդիր։ Եվ մենք պետք է հասկանանք մեր հասարակությունը ոնց է այս դիլեմայի մեջ փորձելու լուծումներ ճարի։ Եվ իրականում ինձ թվում է այդ երկու ռազմավարությունների շրջանակում փորձ է կատարվել այդ լուծումները բալանսի միջոցով ճարվի, էլի, որը շատ դժվար է։ Այո, որովհետև երբ նայում եմ եւ համադրում եմ նաեւ ռազմավարությունները եւ այլն, շատ կարեւոր է ոչ միայն օրինակ կանանց հզորացման գործողությունները որպես ծրագրեր, այլ նաեւ ինչը ոչ պակաս կարեւոր է մանկապարտեզների, դպրոցների ժամերի հետ երկարօրյա դպրոցների եւ այլնի ներգրավումը, որովհետեւ պարզ բան, ես աշխատող մայր եմ, արձակուրդներ են եւ ես չգիտեմ ինչ անել իմ երեխաների հետ, որպեսզի ես կարողանամ աշխատել։ Ցանկացած խմբակ ուղարկելը բավականին մեծ գումար է։ Երեխաներին տանը թողնելն անվտանգ չէ, միայնակ։ Եվ այստեղ ամենամեծ խնդիրն է տարվա 3 ամիսը։ Ինչ անի աշխատող մայրը, որպեսզի կարողանա լուծում ունենալ պահելու բալանսը ընտանիքի եւ աշխատանքում ներգրաված լինելու։ Եվ այսրանք էլ կարևոր գործողություններ են, որ պետք է հենց նույն ժողովրդագրության խնդրի լուծման տեսանկյունից առաջնային հերթություն տալ։ Իրական child care-ը ինքը այտենց երևի թե ամենակարևորագույն ազդեցություն ունի
եւ այստեղ մենք իրականում նաեւ սովորելու բան ունենք, օրինակ սովետական միությունից։ Նայեք, շատ հետաքրքիր տարբեր վերլուծություններ կան, թե սովետի ժամանակներում ինչեր են արել, պետությունը ինչ արել, որպեսզի կանայք ավելի շատ ներգրավեն շուկայում ներգրաված լինեն, ճամբարներ։ Եվ այդ փորձը իրականում շատ հետաքրքիր է, որովհետև սկսած մսուրներից, այո, որոնք ռեալ աշխատում են սովետի, ինձ մամա, պապան պատմում են, այտենց բոլորս գիտենք, որը իրականում պարզ պատճառ ուներ, որովհետև էլի սովետը ուներ դեմոգրաֆիայի կարևոր խնդիրներ եւ պետք է կանանց ավելի շատ ներգրավեր աշխատաշուկայում, իսկ ինչի համար պետք է ավելի շատ ներգրավեն կանանց, նաեւ այստեղ պետության ռազմավարությունը, որպեսզի արտադրողականությունը աճի, այո, որտեվ տնտեսական, սոցիալ-տնտեսական աճի դրայվերները իրականում այտենց սուղ ռեսուրսների շրջանակում դու պետք է հասկանաս ոնց օգտագործես ճիշտ ռեսուրսները։ Այո, եւ դա միգուցե կարող է մի քիչ այտենց ցինիկ բան հնչի, բայց նաև Հայաստանում մենք պետք է մեր մոտ շատ սուղ ռեսուրսներ են, մենք պետք է դրայվերները մաքսիմալ արդյունավետ ձևով օգտագործենք, այո։ Հիմա բայց այդտեղ մի հատ ուրիշ հետաքրքիր բան կա, որ միտք կա, որ միշտ լսել եմ կուզեի կիսվեի, որովհետև ասում են նաև մենք չենք կարող գնահատենք այդ սոցիալ-տնտեսական էֆեկտը այն մասով, որ կինը սկսում է ոչ թե աշխատել, այլ տունը երեխային պահի։ Չվճարվող աշխատանքով զբաղվել։ Ինքը իրականում չվճարվող աշխատանք է։ Եվրոպական մի շարք երկրներում այդպիսի աշխատանք սկսում են արդեն ինչ-որ մոդելներով գնահատել, որովհետև ինքը իրականում արդյունք ունի։ Եվ այստեղ մի հատ ուրիշ միտք էլ կա, որ կրթված մայրը ինքը ազդեցություն ունի երեխաների վրա եւ ապագա սերունդների իրանց կրթության մոդելների ապրելու, այո, էլիտա ձևավորելու շատ հետաքրքիր միտք կա, որը իրականում շատ դժվար է գնահատել, բայց երբ որ մենք դիտարկենք, որ այո, այդ աշխատանքը, տնային աշխատանքը, այդ household աշխատանքը, ինքը ռեալ աշխատանք է իր արդյունքով եւ ունի գին արժեք։ Այո, եւ ունի գին, դեռ նաեւ սկսվում է արդեն policy making-ը։ Այո։ Ինչ առումով, որովհետեւ եթե դու ուզում ես support անես ընտանիքին, household-ին, որպեսզի կինը ներգրավի աշխատանքի մեջ, դու պետք է ապահովես այդ մակարդակով, որպեսզի support-ը աջակցությունը։ Այո։ Եվ ինչ հետաքրքիր լուծումներ կան, օրինակ արդեն դեմոգրաֆիայի ռազմավարությունում, ներս կան լուծումներ սկսած ընդհանուր child care համակարգի զարգացմանը, մինչև նաև դայակների ինստիտուտի ստեղծմանը, օֆիցիալ դայակների, որոնք կստանան պետության կողմից աջակցություն, միջոցառումների մի շարք կա։ Բայց նաև շատ հետաքրքիր է նաև ուրեմն ավագ սերնդի ներգրավումը այդ process-ի մեջ։ Տատիկների։ Հա, մի շարք երկրներում, այո, մի շարք երկրներում հենց այդպես է, որոնք իրենք վարձատրություն են ստանում, տատիկները եւ պապիկները երեխաների հետ լինելու համար։ Սա վճարովի աշխատանք է, որը կատարվում է, եւ ստացվում է այդ եւ դեմոգրաֆիական խնդրի լուծում, այսինքն սերունդների կապը։ Եվ իրենց ֆինանսական աջակցություն է ստացվում։ Դե իրականում, եթե մենք ուզում ենք կանայք ավելի ակտիվ ներգրաված լինեն աշխատաշուկայում, մենք պետք է ստեղծենք condition-ներ, այդ միջավայրը, որտեղ այո, թե պետության աջակցությունը որպես ինֆրաստրուկտուրա, ուրեմն child care ինֆրաստրուկտուրան ստեղծվի եւ ավելի հասանելի լինի, հա, եւ նաեւ մենք փորձենք ընտանիքը ավելի ակտիվ ներգրավենք այդ process-ի մեջ, то есть սկսած տղամարդուց, որը միգուցե հիմա կարող է դիտարկվի որպես այո, ինչ որ տենց մեր սոցիալնո-փսիխոլոգիչեսկի մոտեցումներ ինչ որ խզում, բայց նաև դեմոգրաֆիայի ռազմավարության մեջ ակտիվ հորներ ներգրավացությունը շատ կարևոր է։ Դրա մասին առանձին մեծ վերլուծական հատված կա, որ իրականում շատ սիրում եմ եւ բավականին պրոֆեսիոնալ է ներկայացված եւ այդ մասով էլի երկու ռազմավարությունների մեջ կապի հետ այսպես դիտարկում ունենանք, երկու ռազմավարություններում այսպես կարմիր թելով անցնում է նաեւ երեխայի խնամքին հոր ներգրավվածության մեծացումը պետական քաղաքականության նաեւ օրենսդրական փոփոխությունների միջոցով։ Այո, նեղ իրականում դեմոգրաֆիայի ռազմավարությունում այտենց կտրուկ ձևով վերանայվում է այդ խնամքի համար ենթադրվող օրենսդրական ոչ միայն աջակցության մասին է խոսքը, այլ արձակուրդի մասին։ Այս արձակուրդի համակարգը ինքը կտրուկ ձևով վերանայվում է
որը շատ կարևոր է, то есть մենք պետք է ենթադրենք եւ նախատեսենք պարտադիր օրեր նաեւ տղամարդկանց համար, որպեսզի իրանք գտնվեն երեխայի հետ եւ պետք է տանք հնարավորություն, որպեսզի ավելի այտենց flexible լինի ընտանիքը եւ կարողանա ընտրի ինչ որ ժամանակաշրջանում օրերը ոնց են բաշխվելու մայր-հայր միջև։ То есть մենք իրականում սա նաև շատ կարևոր միտք է, մենք դեմոգրաֆիայում շատ դժվար է ազդեցություն ուղղակի ունենալ, որպեսզի մարդիկ երեխաներ ունենան կամ գնան աշխատեն, հա? Շատ դժվար է։ Մենք գիտենք ուրեմն Հարավային Կորեայի օրինակը, որտեղ մեր պտղաբերության ցուցանիշը բավականին ցածր է, 1-ից ցածր է, 0.7-ի կարգի է, եթե չեմ սխալվում։ Եվ պետության աջակցության ծրագրերը, որոնք արդեն միլիարդ դոլարներ են անցնում, որևէ թե ազդեցություն չունեն, եւ իրականում տեղ հետաքրքիր լուծում ենք փորձում գտնենք մենք Հայաստանում եւ համաշխարհային, որ դու պետք է փորձես ստեղծես հնարավորություն, որպեսզի մարդը կարողանա ընտրություններ կատարի։ Այդ ընտրություններ կատարելուց այդ ազատության մեջ ինքը նաեւ կստեղծվի ինչ-որ condition-ներ, որպեսզի ինքը երեխա ունենա։ То есть օրինակ արձակուրդի մարսով դու պետք է ընտանիքին տաս հնարավորություն, որպեսզի ինքը ընտրի, թե այդ օրերը ոնց է բաշխելու։ Եվ այդ ընտրության մեջ արդեն որոշումների կայացում երբ որ ընտանիքի վրա այնտեղ թե հոր ներգրավվածությունը, թե տնտեսապես ավելի այտենց բովանդակության լծվող բաներ, որոշումներ կկայացվեն ընտանիքի կողմից։ Դրանք շատ կարևոր բաներ են, էլի ինձ թվում է։ Միանշանակ, որովհետև այստեղ միաժամանակ մի քանի հարթակներ ու խնդիրներ ենք փորձում համատեղել, էլի թվերին վերադառնալով, մենք նաև ունենք ստատիստիկա, որ կանայք ավելի շատ ներգրավված են կրթական եւ բժշկական սպասարկման ոլորտներում։ Բարձրագույն կրթություն ունեցող կանանց մասին է խոսքը գնում, բայց միևնույն ժամանակ մենք ունենք ստատիստիկա, որ Հայաստանում շատ մեծ թվով ուսուցիչների պահանջարկ ու բաց կա։ Հետևաբար մենք մի կողմից խոսում ենք, որ կանայք ներգրավվածության պակասի խնդիր ունենք, բայց մեկ այլ ոլորտ, թվային հստակ թվեր, որ կա ոլորտում, որտեղ դոմինանտ են կանայք, մոտ 80%, եթե չեմ սխալվում, նայած համայնքներ, նայած մասնագիտություններ, եւ կան բազմաթիվ աշխատատեղեր, սակայն այդ դու որ նշում ես չկա այդ ինֆրաստրուկտուրան, միջավայրը, որ կարելի է ներգրավել։ Ուրիշ բան է կա իրականում խնդիր։ Մեր մոտ կրթություն աշխատանք խզում կա։ Ահա։ То есть կրթության արդյունքում մարդիկ չեն գնում աշխատում այդ կրթությունը ստացած ոլորտում։ Մասնագիտական։ Եվ նաև կրթության արդյունքը բավարար չի, որպեսզի իրանք գնան աշխատեն ինչ-որ։ То есть մեր մոտ կա մի քանի խզումներ Հայաստանում։ Խզումներից մեկը նաև որ կրթությունը կապված չի աշխատանքի հետ։ Կարիերայի պլանավորման հետ։ Այո։ Եվ իրականում տեղ մի հատ հետաքրքիր լուծում կա, որը նաև առաջարկվել է ռազմավարության շրջանակում, կոչվում է result based financing of non-formal education։ Արդյունքի վրա հիմնված ֆինանսավորում ոչ ֆորմալ կրթական ծրագրերի։ Դա ինչ է նշանակում։ Դա նշանակում է, փորձը Եվրոպայից է եկել, էլի OECD երկրներից, որ այո, պետությունը պատրաստ է օգնի մարդկանց ոչ ֆորմալ կրթության շրջանակում, որը իրականում շատ կարևոր է, vocational education այսպես կոչված, ինքը շատ կարևոր է, որովհետև մենք պետք է հասկանանք, որ միայն բակալավր կամ master ստանալուց հետո դու չես կարող competitive մնաս ամբողջ կյանքում։ Կյանքը շարունակվում է, մարդիկ ավելի երկար են ներգրաված աշխատանքի մեջ, որտեղ կյանքի տևողությունը աճում է, եւ դու ուղղակի չես կարող հիմնվել քո ի սկզբանե ստացած կրթության վրա, դու պետք է անընդհատ կրթվես, upgrade։ Հիմա պետությունը պատրաստ է ներգրավի այդ ոչ ֆորմալ կրթության ֆինանսավորման մեջ, այո, բայց որpեսզի դա արդյունավետ լինի, ֆինանսավորումը պետք է արդյունքի հետ կապված լինի։ Ինչ է նշանակում։ Իսկ ո՞րն է արդյունքը կրթության։ Մենք ինչի ենք գնում կրթվում։ Կամ ավելի sense եթե նեղ հարցը տանք, մենք այդ ոչ ֆորմալ կրթությունը ինչի համար է մեզ պետք։ Որպեսզի աշխատենք։ Այո։ Գնանք աշխատանքի, ավելի շատ փող աշխատենք, այո։ Եվ հիմա ուրեմն կրթության ոչ ֆորմալ կրթության արդյունքը հիմնական դա աշխատանքն է։
Եթե դու կրթվեցիր ու արդյունքում դու ստացար աշխատանք, պետությունը պատրաստ է ֆինանսավորի այդպիսի կրթությունը։ Եվ դա իրականում շատ կարևորագույն լուծումներից մեկն է ռազմավարության շրջանակում, որը այո, պետք է օգնի այդ խզումը նաև լրացնել։ Այո, եւ ես նկատեցի, որ շատ կարևոր հետաքրքիր այսպիսի մեխանիզմ էր մտածել, հուսամ դա կաշխատի մի օր, առայն որ պետությունը անգամ պատրաստ է ֆինանսավորել վերապատրաստողների որոշակի աշխատավարձ, այն պայմանով, եթե վերապատրաստված անձանց, եթե չեմ սխալվում, շուրջ 50%-ը, այնտեղ հստակ ցուցիչ էր նշված, վերապատրաստումից հետո 3 ամիսների ընթացքում կանցնեն աշխատանքի։ Հետևաբար հենց այդ օրինակը result based-ի իմաստով, որ իրապես հնարավոր է անել, այսինքն պետք է ընտրել ճիշտ։ Այստեղ մի հատ կարևոր խնդիր էլ կա, որ մենք շատ հաճախ գնում ենք սովորելու միտեղ ուղղակի, որտեղ մրցակցությունը պակաս է, որտեղ ուղղակի բոլորը գնում են, ես էլ գնամ, եւ հետո բողոքել, որ ես չեմ կարողանում գտնել աշխատանք, որը իմ երազանքն է, մի քիչ արդար չի։ Դե մենք իրականում ունենք մի քանի խնդիր, то есть ուսումնական կենտրոններն էլ թե ոչ ֆորմալ, թե ֆորմալը այս result based մեխանիզմը իրականում ստեղծում է ինչ-որ միջավայր, որտեղ այդ ուսումնական կենտրոնները սկսում են որոշեն ինչ կրթություն պետք է իրանք տան։ Եթե քո ֆինանսավորումը կապված է արդյունքից, դու երկու անգամ կմտածես, թե արդյոք դու պետք է այսպիսի կրթություն տաս, թե պետք է ուրիշ ոլորտում տաս, թե ուրիշ ձև տաս այդ կրթությունը, որպեսզի այդ մարդը վերջնականում ստանա գործ։ Վերջնարդյունքն ունենա եւ երջանիկ հասարակություն ունենա։ Իրականում դու ստեղծում ես ինչ-որ միջավայր, որտեղ կա ընտրություն, նաև ուսումնական կենտրոնների համար, բայց այդ ընտրությունը կապված է կոնկրետ արդյունքի հետ, որը պետք է բերի նրան, որ այդ ընտրությունը լինի էֆեկտիվ։ Հա, ու նաև մարդկանց մակարդակով, то есть մեր որոշումներն են շատ կարևոր։ Մենք ստեղ էլ ունենք խնդիր, ինձ թվում է նաև երիտասարդները, թե մենք ընդհանուր կյանքի շրջանակում չեն գիտակցում, թե որ կրթությունը եւ ինչ աշխատանքը մեզ պետք է եւ իրականում ինքը կգնահատվի եւ կստանանք այդպիսի աշխատավարձ, որը ուզում ենք։ Եվ դա արդեն ինձ թվում է ինֆորմացիոն խզում է, то есть մենք պետք է մեր հասարակության հետ սկսենք աշխատենք բավականին երիտասարդ ժամանակից, երբ որ կարիերայի մոտեցումները ճիշտ զարգանան եւ երիտասարդները, թե մարդիկ, քաղաքացիները կարողանան ճիշտ որոշումներ կայացնեն տարբեր ինֆորմացիոն ուրեմն աղբյուրներից, ինչ որ անալիտիկաների շրջանակում։ То есть երբ որ դու որոշում ես, որ գնում ես masters ես անում, economics, դու պետք է հասկանաս, թե դու դրա արդյունքում ինչ ես աշխատել։ Եվ դա իրականում ինֆորմացիոն խզում է, որը պետք է նաև դրա վրա էլ աշխատենք։ Օրինակ դեմոգրաֆիայի բանով մի հատ փուչուր ակնարկ, շատ հետաքրքիր է։ Մենք դեմոգրաֆների կոնկրետ խնդիր ունենք։ Եվ իրականում մեր դեմոգրաֆիայի կենտրոնը նաև սրա համար է ստեղծվել, որովհետև մենք հասկանում ենք, որ օքեյ, ռազմավարություն կա, ռազմավարությունը իրականացնողներն են պետք։ Ու իրականում դեմոգրաֆները պետք են թե կառավարությունում, թե մասնավոր սեկտորում, որտեղ դեմոգրաֆիան ամեն օրով մենք հասկանում ենք, որ կարևորագույն թեման է դառնում։ Հիմա մի հատ հետաքրքիր տենց փորձ էր, ֆինանսավորվում էր ծրագիր Եվրոպայում դեմոգրաֆների մասով, եւ դիմողներ չկար։ Զարմանալի փորձ է։ Այստեղ հենց այդ նորից հետ ենք գալիս այն ամեն ինչից սկսեցինք, երբ մենք շատ խոսում ենք կանանց իրավունքներ, կանանց խրախուսումներ, գրավում եւ այլն, առաջի հակադարձումը, որ միշտ ստանում եմ, դուք ավանդական մեր ընտանիքն եք քայքայում, դուք ժողովրդագրական խնդիրներ եք ստեղծում եւ այլն, հետեւաբար հենց այս երկու երևի մասնագիտական թիմերի աշխատանքն որն է ավանդական ընտանիքը։ Դե դրա մասին կարող ենք առանձին ոդքասթ ունենալ, ինձ թվում է։ Երկու բազմազավակ մարդկանցով դրա մասին կարող ենք խոսել, ինձ թվում է։ Կարևորը այն է, որ կա նյութ, որի մասին պետք է խոսել, քննարկել, հանրայնացնել։ Եվ եթե կա այսպիսի ռազմավարական ուղղություններ, ծրագրեր եւ գործողություններ, շահառուները այն է կանայք։ Պետք է նաև տեղեկացված լինեն, որ պետությունը այսպիսի գործողություններ նախատեսել է եւ իրենք պիտի ստիպեն պետությանը դիմեն
ստանալու համար այս ամենը կարծում եմ եւ շատ ուրախ եմ որ նման կենտրոն է ստեղծվել իրականում ու ուզում եմ որ իրականում տարիներ անց մենք կարողանանք վերլուծել եւ տեսնել որ այն թվային ռազմավարական նպատակները որոնք որ սահմանված են քայլ մոտենում ենք իրականացմանը եւ իրականում այս մեր խոսակցության լինքի ներքո կտեղադրեմ նաեւ այս ռազմավարությունները եւ եթե լինեն հարցեր կարծում եմ կարող ենք լրացուցիչ հետագայում քննարկել, լուսաբանել։ Միշտ ուրախ եմ ես։ Շնորհակալ եմ շատ։ Շնորհակալություն։